Ամենամեծ վստահությունը, որ կարող եք մեկին տալ, այն է, որ թույլ տաք ձեր մասնավոր բանալիները պահեն։ Այլ կերպ ասած, թույլ մի տվեք որևէ մեկին պահի ձեր գումարը, հատկապես անծանոթներին։ Խաբեբաները եւ նույնիսկ օրինական ծառայությունները շատ խոստումներ են տալիս, թե ինչու վստահել իրենց ձեր կրիպտոարժույթը պահելու հարցում։ Նրանք ձեզ կասեն, որ ապահով է, կասեն, որ հեշտ եւ անվտանգ է։ Գուցե այդպես է, գուցե ոչ։ Գուցե այն հիմա ապահով է, բայց ոչ ապագայում։ Իրականում այն, ինչ նրանք խնդրում են, իրենց վստահելն է։ Ինքները ձեզ պաշտպանելու ամենալավ միջոց է ձեր կրիպտոարժույթը ձեր պատասխանատվության տակ պահելն է, ինչպես նաև ինքնուրույն այն օգտագործելը առանց միջնորդների։ Սա նշանակում է խուսափել պահառության դրամապանակներից, որոնք ձեզ փոխարեն պահում են ձեր կրիպտոարժույթը։ Եթե վերջիններս օգտագործելուց բացի այլ տարբերակ չունեք, ինչպես օրինակ բորսայից օգտվելը, սահմանափակեք, թե ձեր փոխարեն որքան կրիպտոարժույթ են այն պահում եւ գումարը բորսայում թողեք միայն այնքան, որքան ձեզ անհրաժեշտ է առևտրի համար։ Եթե դուք անհանգստանում եք, թե ինչպես ապահով կերպով պահել ձեր կրիպտոարժույթը, գնեք ապարատային դրամապանակ, ինչպես օրինակ Trezor-ը։